Մեկուսարաններում, հիվանդանոցներում, պոլիկլինիկաներում կորոնավիրուսի օրերին ոչ թե շրջում են պրակտիկայի եկած ուսանողները, այլ հենց կամավորները։ Գոհարը եւ Ֆրունզը արդեն 2 ամիս կամավորական աշխատանքներ են կատարում տարբեր վայրերում։ Սկզբում զբաղվել են ինքնամեկուսացած քաղաքացիների խնամքով, հիմա արտասահմանից Հայաստան եկած քաղաքացիների մեկուսացման խնդիրներով նրանց բնակարաններում։ Իրականում մեր աշխատանքը շատ հեշտ էր թվում առաջին հայացքից, բայց երբ որ արդեն հայտնվում ենք այսպիսի պայմաններում ու հասկանում ենք ինչպիսի թե հոգեբանական առումով, թե ֆիզիկական առումով ինչպիսի ահռելի աշխատանք է կատարվում, իրոք որ չենք զղջում մեր որոշման համար։ Կամավոր կարող է դառնալ նա, ով մասնագիտական հմտություններ ունի։ Պարզապես պետք է հայտ լրացնել նշելով կոնտակտները եւ այն աշխատանքը, որը կարող են անել։ Օրինակ ապագա ատամնաբույժեն, սրտաբան թե բուժքույր։ Համասարանը նաև վերապատրաստման կուրսեր է պատրաստել օնլայն տարբերակով, հիմնականում կլինիկական արդյունացողների համար, համապատասխան COVID-19 գիտելիքներով զինվելու համար։ Կամավորների հետ կնքվում է համաձայնագիր և առանձին կետով նշվում, պարտավոր են պահել մասնագիտական գաղտնիքները։ Այս պահին գործում է 210 կամավոր։ Ալադավթյան, ժամը լրատվական։